Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, եկեք սկսենք մեր այսօրվա շատ կարևոր եւ հետաքրքիր միջոցառումը, որը նվիրված է Հայաստանի ապատեղեկատվության դիմադրողականության ակադեմիային, ուրեմն ռազմավարական պաշտպանության կարողությունների զարգացման Լիտվայի փորձի փոխանցման միջոցով ծրագիր է իրականացվել Իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից։ Այս ծրագիրը ֆինանսավորվել է Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի դեսպանատան կողմից համապատասխան, իրենց կողմից իրականացվող համապատասխան ծրագրի շրջանակներում եւ օգտվելով առիթից կուզենայի մեր շնորհակալական խոսքը հղել Լիտվայի դեսպանատանը, բարեկամ Լիտվայի ժողովրդին այս ծրագիրը ֆինանսավորելու համար, որովհետեւ իսկապես թեման շատ արդիական է, համաշխարհային բնույթ է կրում, որովհետեւ ապատեղեկատվությունը ժամանակակից աշխարհում կազմում է բավականին ասպես բարձր տոկոս, բարձր դիրքերում է գտնվում եւ ամոնօրյա ռեժիմով գրեթե մենք առնչվում ենք ապատեղեկատվությանը, կեղծ լուրերի տարածման, ատելության, խոսքի տարածմանը եւ այլն եւ բնականաբար ցավոք սրտի այդ երևույթը նաեւ կա է Հայաստանի Հանրապետությունում եւ այս ծրագրի շրջանակներում, որը իրականացվել է Իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից, Լիտվայի փորձի հիման վրա ձևավորվել է համապատասխան ակադեմիա, որի մասին ընթացքում նաև իմ գործընկերներն էլ ավելի մանրամասն կներկայացնեն եւ թվով 20 մասնակից Երևանից եւ տարբեր մարզերից ուրեմն անդամակցել են, կարելի ասել մասնակցել են այդ ակադեմիայի աշխատանքներին եւ ունկնդրել են մի շարք կարեւոր թեմաներով դասախոսություններ, որոնք վերաբերել են ապատեղեկատվության տարածմանը, անձնական տվյալների պաշտպանությանը, արհեստական բանականության հետ կապված, դրական եւ բացասական կողմերի ուսումնասիրությանը եւ մի շարք այլ ոլորտին վերաբերող կարևոր թեմաներ են քննարկել հայաստանյան եւ Լիտվայի համապատասխան մասնագետների, փորձագետների հետ, բացի դրանից նաեւ ակադեմիայի մասնակիցները ունեցել են հնարավորություն այցելել վարչապետի աշխատակազմ, արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալություն, հանդիպել այլ ոլորտային մասնագետների հետ, մեդիա փորձագետների հետ, լրագրողների հետ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև հաջորդ փուլը վերաբերել է արդեն մենթորությանը եւ փորձառու մենթորներ են, ուրեմն փորձառու մենթորների հետ արդեն աշխատել են մասնակիցները այդ ակադեմիայի, որի շրջանակներում այդ փուլի շրջանակներում ներկայացրել են իրենց կողմից կատարված ուրեմն խմբային աշխատանքները եւ ունեցել են հնարավորություն արդեն մենթորների հետ քննարկել որոշակի կարեւոր պրակտիկ հարցեր, որոնք վստահաբար հարստացրել են իրենց հմտությունները, կարողությունները, գիտելիքները ապատեղեկատվության դեմ պայքարի եւ առհասարակ այդ երևույթի դեմ դիմադրողականության բարձրացման կոնտեքստում